տարիքով մեծ հոգևոր մարդու մասին։ Ճշմարիտ հոգևոր մարդը կնմանի գինիի։ Ինչպես գինին որքան ավելի հին է, ավելի համով ու փափակելի կդառնա, այնպես էլ հոգևոր մարդը եւ մանավանդ հոգևորապես աճող մարդը, որքան տարիքով մեծնա, ավելի փափակելի եւ օրնաբեր ներկայություն կդառնա։ Գիտնանք արժեքը տարիքով մեծ հոգևորներուն։ Անոնք Աստծո օրհնությունն են երկրի վրա։